Ուրեմն այսօր թեման պլակատային արվեստն է, ինչը ինձ համար մի քիչ տենց նոր ուսումնասիրության թեմա է, որովհետև ես ինքս արվեստագետ լինելով շատ քիչ եմ արել պլակատային արվեստ, որովհետև չնայած միշտ ուզել եմ տեքստի հետ աշխատեմ, բայց մի տեսակ առանձնացել է իմ մոտ, առանձին գրել եմ պատմվածքներ, առանձին արել եմ վիդեոներ, իլյուստրացիաներ, բայց այդ համադրությունը շատ քիչ գործերի դեպքում է ստացվել, երևի բարդ է պլակատ անելը, չնայած որ կարդում էի, ուսումնասիրում էի, նայում էի գործեր, հասկանում էի, որ ինքը այդքան բարդ չի, ինչքան կախված է դու ինչ հետաքրքրություններ ունես և երևի միշտ խուսափել եմ ուղիղ տեքստից, որը պլակատի դեպքում թվում է ամենակարևորն է, բայց կան արվեստագետներ, որ տեքստերը օրինակ իրենց աշխատանքների մեջ շատ պոետիկ են, լինելով պլակատային արվեստ, իրենք ոնց որ ավելի շատ ազդում են ենթագիտակցության վրա, ուղղակի չեն այդ կոչերը, ու իրենք ինձ ավելի հետաքրքիր են օրինակ, ավելի հասկանալի են ինձ։ Չծուլացավ, Վիկիպեդիայում կարդացի ինչա պլակատային արվեստը։ Չգիտեմ դուք ինչքանով եք տենց կարդացել կամ ուսումնասիրել, ինքը ինչա, բայց մի քանի փաստեր, քանի որ ես թվեր և անուններ շատ վատ եմ հիշում, ինչպես շատ արվեստագետներ, դրա համար շպարգալկա ունեմ, կներեք, տենց պետք է շպարգալկայից օգտվեմ, այդ փաստերը կարդալու համար, հետո ցույց կտամ մի քանի արվեստագետների, որոնց ես շատ հավանում եմ, առանձին մի քանի գործի մասին կխոսենք և վերջում կունենանք փոքրիկ տենց առաջադրանք, ամեն մեկըդ կունենանք փոքրիկ առաջադրանք, իսկ հիմա հետաքրքիր կլինի ձեզ։ 19-րդ դարի երկրորդ կես արևմտյան Եվրոպայում կարելի է ասել, որ ի հայտ են գալիս առաջին պլակատները, դրանք հիմնականում թատրոնի ձևավորումներն էին, ներկայացումների և Վիկիպեդիայում չկար, բայց ենթադրում եմ, որ այդ ժամանակ նաև կրկեսն էր շատ ակտուալ ու ենթադրում եմ, որ կրկեսի, որտև ես հիշում եմ, որ ֆիլմերի մեջ հանդիպել եմ այդ կրկեսային պոստերներին շատ, ինչերից։ Հա, կրկեսի հետ կապված, հա, հետաքրքիր, որ չկար այդ մասին, այսինքն կար կինոյի, հա, հենց, հա, ամեն դեպքում հետաքրքիր էր, որ նշած էր թատրոնը, որպես տենց բան, բայց կրկեսի մասին առանձնապես բան չկար, ինքը ավելի շատ տենց տպաքանակ չկար, սկզբից կար այդ ձեռքով աշխատանքը, իրանք տենց առանձին կարծես արվեստի աշխատանքներ էին, ու հետո է ինքը ավելի շատ դառնում աստոցային արտադրություն, որից հետո արդեն պլակատը ոնց որ մշակութային կյանքի զարգանալուն զուգընթաց նաև զարգանում է պլակատը և արդեն ցույցերի ժամանակ, ցուցահանդեսների ժամանակ, մանիֆեստներ, թռուցիկներ էին բաժանվում և դա սկսում է դառնալ մշակույթի անբաժանելի մի մասը։ 20-րդ դարի սկզբում նոր տենդենց է դառնում արդեն գովազդային պլակատը, այսինքն առանձին իրերի, առանձին օբյեկտների գովազդը։ Իհարկե պլակատները ես շատ տարբեր տեղերից եմ գտել, իրանք տենց հերթականություն, խրոնոգրաֆիա չկա, ուղղակի տենց տարբեր պլակատներ եմ ուզում ձեզ ցույց տալ, և ուրեմն
Առևտրային գովազդն է շատ զարգանում, գովազդվում է բնականաբար սնունդ, հագուստ, տան պարագաներ, կահույք եւ այլն։ Դրան զուգահեռ տպագրական գովազդը, գրքեր, ամսագրեր եւ այլն, բանկային ֆինանսական, լոտարեյաներ, ուրեմն ակցիաներ եւ այլն, եւ տուրիստական գովազդը, որը քաղաքների, հանգստյան գոտիների, բուկլետներ եւ պոստերներ է սկսում ուրեմն տարածել։ Եվ ամենատենց ինձ թվում է տարածված բանը, դա կինոյի, արվեստի, թատրոնի, համերգի հետ կապված արդեն պոստերներն էին։ Քաղաքական պլակատը ավելի ուշ է, կարծես, ձևավորվում առաջին համաշխարհային պատերազմից հետո, ագիտացիոն պլակատն է դառնում, կարծես պլակատների մեջ այդ ժամանակ ամենադոմինանտը, Ռուսաստանում մի քիչ ավելի ուշ, սակայն գիտենք, որ սովետական շրջանում պլակատը այնքան է զարգանում, որ կարծես առանձին ինդուստրիա է դրա վրա աշխատում, օրինակ կային պլակատներ, որ մինչև 300,000 տպաքանակ ունեին, մի խոսքով ես շատ չեմ ուզում տենց պատմությանը անդրադառնալ պլակատի, տենց ընդհանուր մի հատ մակերեսային արագ Վիկիպեդիայից ձեզ տենց ծանոթացում։ Առանձին բնականաբար կարելի է շատ երկար խոսել սովետական պլակատից, բայց եկեք ես ավելի շատ կենտրոնանամ ուրիշ բաների վրա։ Դուք դա կկարդաք, կիմանաք, ինձ ավելի շատ հետաքրքիր էին, օրինակ, որ պոիսկ տվեցի, հին պլակատներ, ինձ օրինակ իմ ուշադրությունը գրավեց այս պլակատները, որոնք հին տենց վեստերն ֆիլմերում է շատ հանդիպում, ու ես մտածեցի երևի ինքն էլ որպես պլակատի ձև երևի եղել է առաջիններից, փնտրել հանցագործներին։ Մի քանի սենց պլակատներ հայտնի պլակատիստներից եւ ոչ այնքան հայտնի Ռոդչենկո, եւ այլն։ Ինչ վերաբերում է ագիտացիոն պլակատին, որը ինքը բնականաբար ունեցել է քաղաքական, սոցիալական շատ կարևոր դերակատարում եւ շատ տարբեր ոլորտներում ինքը ունեցել է տարբեր կիրառման ձևեր եւ տարբեր ազդեցության ձևեր, միևնույնն է արվեստում ինքը ստանում է ամենաէֆեկտիվ, ամենաազդեցիկ, խորքային շերտերն է ձեռք բերում եւ արվեստի դեպքում պլակատը իմ կարծիքով դադարում է մնալ միայն պլակատ, այսինքն ինքը դառնում է արվեստի նմուշ, օրինակ Բարբարա Քրյուգերի գործերը, որոնք նախատեսված էին քաղաքային մշակույթի համար, իրենք պետք է ցուցադրվեին դրսում, ի վերջո իրանք տեղափոխվում են թանգարաններ։ Այսինքն իրենք բացի նրանից, որ քաղաքային կուլտուրայի մի մաս պետք է կազմեին, իրենք նաև դառնում են առանձին արվեստի գործեր, եւ Բարբարա Քրյուգերը շատ հետաքրքիր տեքստը եւ խոսքը կարողանում է համադրել ժուրնալիստիկան, կարելի է ասել էսթետիկա, ժուրնալիստիկան եւ էսթետիկան միավորում է իրար, շատ բնականաբար օգտագործում է ձեզ հայտնի գույներ, այդ կարմիր, սև, սպիտակ, ֆաշիստական ուրեմն գույները, այսինքն իշխանության լեզուն է օգտագործում, ոչ միայն գույների ձևով, այլ նաև տեքստի, այսինքն ինքը օգտագործում է շատ հաճախ իշխանական լեզու եւ ջարդում է այդ իշխանական լեզուն։ Հենց այդ նույն ուրեմն օգտագործելով նույն լեզուն կարծես փոխում է այդ լեզուն։ Հետաքրքիր է, որ
այս աշխատանքը շատ հայտնի է, իրա վստահ եմ բոլորը տեսել եք, ինքը միանշանակ այս աշխատանքի մեջ կա իրոնիա, երբ որ ինքը ասում է ես առևտուր եմ անում, նշանակում է ես կամ, եւ կարծեմ Անգլիայում, թե չեմ հիշում, Ամերիկայում սուպերմարկետներից մեկը առնում է այս գովազդը, կախում է ուրեմն սուպերմարկետի մեջ այն օրերին, երբ որ պետք է լինի սկիդկաներ եւ առևտուր, եւ մարդիկ գալիս են տենց կիլոմետրերով հերթ են կանգնում եւ կարծես այս աշխատանքը դառնում է այդ իրավիճակի իլյուստրացիան եւ հետաքրքիր է, որ այդ փոխհարաբերության մեջ մարդկանց ու պլակատների հակադրություն չկա, այսինքն այդ պլակատները այդ պահին դադարում են լինել սարկաստիկ։ Իրանք իդենտիֆիկացվում է բանը, սպառողը եւ ասենք այդ լոզունգը, որը ներկայացնում է իրան կամ սարկազմի է վերածում։ Իրա առաջին չէ, իրա ինստալացիաներից մեկը իսխի ասենց փոքր ցույց տալիս ենք անենք։ Շատ եմ հավանում, առանձին կանդրադառնանք այս ինստալացիային, որ շատ հետաքրքիր պատմության հետ է զուգահեռ տանում Իրինա Կուլիկը, երբ որ խոսում է Բարբարա Քրյուգերի մասին, չգիտեմ դուք նայել եք Անի Ժիվուց Սրիդինաս ուժս ֆիլմը 1988 թվի նայել եք։ Բայց շատ լավն է, իսկապես։ Հա, ուրեմն այդ ֆիլմից ինքը բնականաբար խոսում է այդ ֆիլմի մասին եւ համեմատում է այս ինստալացիան, որ քիչ առաջ ցույց տվեցի, Բարբարա Քրյուգերը այս ֆիլմից կադրը, ու ֆիլմը եթե չեք տեսել, նրա մասն է, որ գալիս են այլ մոլորակայինները, մարդկանց զոմբիացնում են, ու մարդիկ տենց այդ գովազդների ազդեցության տակ անդադ փողոցում գովազդներ են լինում, բայց պետքա հատուկ ակնոցներ դնել այդ գովազդները տեսնելու համար։ Հա, եւ շատ հետաքրքիր է, բայց ինձ թվում է շատ նման են Բարբարա Քրյուգերի այդ ինստալացիան ու ֆիլմից այս կադրը։ Ինձ թվում է ինքը օգտագործում է այդ նույն մեխանիզմը, իսկ ֆիլմում, այսինքն այդ գովազդներում ինչ է գրված, ենթարկվիր, քնիր, հեռուստացույց նայի, մի մտածի։ Հիմնականում Բարբարա Քրյուգերի աշխատանքները կապված են կանանց իրավունքների հետ, աբորտի, կնոջ մարմնի իրավունքների իշխանության, շահագործման եւ այլնի հետ, հիմնական թեմաները դրանք են, մարմին, սեր, փոխհարաբերություններ եւ այդ աշխատանքները օրինակ եւ առանձին են, առանձին պլակատների վրա են, իրենք ոնց որ իրանց վրա ավելի շատ է ակցենտը ու դու հասկանում ես ինքը ոնց է օգտագործում պատկերը եւ տեքստը, բայց շատ հետաքրքիր է, որ երբ նայում ենք իր ինստալացիաները, օրինակ այս մեկը դնենք, հետաքրքիր է, որ արդեն ստեղծագործելու ինչ-որ էտապում իր ինստալացիաները դադարում ես դու տեքստերը կարդալ, այսինքն առանձին պլակատների դեպքում, երբ որ տեքստը, մեսիջը շատ հստակ է, դու տեսնում ես ինքը ոնց է օգտագործում տեքստն ու պատկերը, ինստալացիաների դեպքում իրանք այնքան ահավոր մեծ չափերի են, դու մտնում ես այդ ինստալացիաների մեջ ու դադարում ես կարդալ, այսինքն հետաքրքիր է, որ մաքուր մի պահ մեկ էլ դառնում է մաքուր էսթետիկա, այսինքն ու ինձ թվում է այսօրվա ընդհանրապես դա արվեստագետի ճանապարհի ընթացքում հաճախ հանդիպող հարցերից է, որ ոնց է լինում, որ շատ հստակ մեսիջներից, քաղաքական, սոցիալական թեմաներից մեկ էլ արվեստագետը
անցնում է էսթետիկ հարցերի ուրեմն առաջ է կանգնում ու դա լինում է ու դա ինչ որ մի հատ տուպիկ է, որ մենք երևի հնարավորություն կունենանք քննարկելու, որտեվ ես ինքս որպես արվեստագետ ես ինքս շատ հաճախ ունենում եմ այդ հարցը։ Այսինքն, երբ որ կոնկրետ խնդիր եմ դնում արվեստի գործի մեջ, ինչ որ պատմություն, ինչ որ կոնկրետ պրոբլեմ, ինչ որ մի պահից դադարում է այդ պրոբլեմը գոյություն ունենալ եւ մնում է մաքուր էսթետիկան, որից ես միշտ խորշում եմ, տանել չեմ կարողանում դիզայն, ոչ թե այդ մասնագիտությունը, այդ արտահայտչա ձևը, այլ արվեստ, որը վերածվում դիզայնի։ Այսինքն այդ շատ մեծ խնդիր է ու նույնը պլակատի դեպքում հաճախ է լինում, օրինակ ես նկատում եմ, որ իմ սերնդակիցների կամ արվեստագետների ոչ միայն Հայաստանում, այլ դրսում շատ հաճախ այդ արվեստագետները մեկ է ակցենտը փոխում են եւ դնում են ոչ թե բովանդակության վրա, այլ թե ինչքանով ինքը վիզուալ առումով կլինի տպավորիչ, ցանկալի եւ իրան մենք կնայենք որպես սպառող, ոչ թե որպես վերլուծող, այլ կնայենք որպես սպառող։ Իրականում դա ոչ վատ է, ոչ լավ։ Որտեվ մարդիկ միշտ փորձում են գնահատական տալ, օ, դա շատ վատ է, իսկ անողները քննադատում են իրենց քննադատողներին եւ այլն։ Օրինակ Բարբարա Քրյուգերը ասում էր, որ ինքը չի առաջարկում ճիշտ լուծում պլակատի։ Ինքը սխալ լոզունգների փոխարեն ոչ թե առաջարկում է ճիշտ լոզունգներ, այլ ինքը առաջ է բերում հարց, արդյոք կան ճիշտ կամ սխալ լոզունգներ։ Դրա համար այդ իդեալոգիայի ոչնչացումը իր վերջի գործերում երևի ինքը ձգտում է հենց դրան, որ իր վերջի ինստալացիաներում իդեալոգիան հավասարեցնում այտենց զրոյի, էսթետիկան առաջ է բերում, ի վերջո ինքը մնում է այլի նույն հեղինակը, մենք գիտենք, որ ինքը ինչ հարցերի է անդրադարձել ու իր կոնտեքստում, իր արվեստի պատմության ու իր կյանքի առանձին որպես դեպք, մենք հասկանում ենք ինքը ինչի է հասնում այդտեղ, ինչի է հասցնում այդտեղ, բայց կան շատ արվեստի գործեր, իսկ այդ արվեստի գործերը ահա որ շատ են, որ մտնում ես Instagram, Facebook, այսօր այնքան շատ են այդ արվեստի գործերը, որ արդեն հետաքրքիր է, որ նույնիսկ գաղափարային գործերը ու շատ էսթետիկ գործերը պահիտակ շատ նույն բանի վրա են նայվում, այսինքն իրանք դադարում են տարբերվել ինչ որ մի պահի, դառնում ասենց մի հատ մեծ արտադրություն, նամանավանդ ինտերնետը թույլ է տալիս, որ բոլորը իրենց աշխատանքները դնեն, մարդիկ նայեն, քննարկեն, լայքեն, կոմենտներ գրեն եւ այլն, ու կարծես արժեքային համակարգը փոխվում է։ Նորից եմ ասում, դա ոչ լավ է, ոչ վատ։ Ուղղակի նոր գործիքների հետ գալիս են նոր պահանջներ։ Նույնը օրինակ կոնսյումերիզմը, որ շատերը քննադատում են, որ շատ վատ բան է, մարդիկ ամեն ինչ ապրանքայնացնում են, ընկնում են ապրանքային արժեքների հետևից, իրանք մոռանում են շատ կարևոր արժեքներ եւ այլն, ու հետաքրքիր է, որ հիմնական քննադատները կրոնական շրջանակներից էին։ Այսինքն բայց այդ սպառողն էլ պաշտպանվում էր այն քննադատողներին, ասում էր, որ գիտեք ինչ կա, ժամանակները փոխվում են, գործիքները փոխվում են, մենք պետք է հասկանանք նոր ժամանակների տենդենսը, ինչ նոր մտքեր ունի մարդը, ինքը ինչ է մտածում, ինչ է զգում, ուղղակի այդ ժամանակը այնքան արագ է անցնում, վերլուծությունը կարծես թե մի քիչ հետ է ընկնում։ Ու ավելի հեշտ է քննադատել, բնականաբար շատ արագ դնել իրան ինչ-որ մի հատ ֆորմայի մեջ, ասել, օ, ինչ վատ է, ջահելները, սենց, նենց, երբեք
չկաշկանդվեք տենց քննադատություններից, եղեք շատ համառ, որովհետև դուք ավելի նոր ինֆորմացիա եք կրում, յուրաքանչյուր եկող սերունդ ավելի նոր ու ավելի շատ ինֆորմացիա է կրում, քան ասենք թե մենք։ Նենց որ մեր հույսը դուք եք։ Լավ, անցնենք Ջենի Հոլցերին։ Էլի շատ իմ սիրելի արվեստագետներից մեկը, որը էլի անդրադառնում էր շատ տարբեր խնդիրների, սոցիալական անհավասարության, ֆեմինիզմի, մարդու իրավունքների, բայց կարծես ի տարբերություն Բարբարա Քրյուգերի, Ջենի Հոլցերը իմ համար ավելի նուրբ է, չգիտեմ այդ բառը ճիշտ բառ է, թե չէ, բայց ավելի զգայուն է, ավելի չունի այդ պրետենզիան, սենց միանգամից հասկանալի լինելու, ունի տեքստեր, որ բացարձակ ազդում է զգայական մակարդակի վրա։ Ինքը տենց պլակատային ֆորմատ է ընտրում, այդ պլակատները ցուցադրվում են, աֆիշները ցուցադրվում են քաղաքային էլի միջավայրի մեջ, բայց ինքը ազդում է շատ զգայական մակարդակի վրա։ Օրինակ ես աշխատանքն եմ շատ սիրում իրա, քո ամենահին վախերը ամենասարսափելի վախերն են, կամ ոգևորվել, ոգեշնչվել սիրով գեղեցիկ է, բայց էշություն, stupid բառը ոնց կարելի է տարգել, հիմարություն։ Էս էլ է իրա վերջի գործը, այս ինչ փոքր է, ոբշին լավ ես փակենք։ Էս էլ իրա հետաքրքիր աշխատանքներից մեկն է։ Ինչի կարելի է ասել, որ տենց զգայական բառը, երբ որ ես ասում եմ, նկատի չունեմ ինտուիտիվ, պարզա, որ ինքը այդ նույնիսկ զգայական տեքստը իր մեջ ունի շատ շերտեր, սոցիալական, քաղաքական, մշակութային եւ այլն, բայց միևնույն է ինքը գտնում է մի հատ ձև, որը լինում է շատ ազդեցիկ։ Ուզում եմ ցույց տամ, որ BMW-ն օգտագործել էր իր այդ գործը, գնել էր իր սպորտային մեքենաներից մեկի համար, ինչպես նաև Ջեֆ Կունսը ունի գործ արած BMW-ի համար, եւ հետաքրքիր էր, որ շատերը քննադատում էին այս արվեստագետներին, թե ոնց են իրանք մեկ էլ հայտնվում տենց շատ մեծ կորպորացիաների, շատ տենց հարուստ բրենդների վրա եւ այլն, բայց ինձ թվում է մի քիչ պահը գալիս երևի, որ արվեստագետը չի էլ կարևորում այդ երևի, հա, ինքը, այսինքն այնքան տեղեր է ցուցադրվում, այնքան դառնում է մեկ էլ հայտնի, որ հա, ասենք BMW-ն ուզում է why not։ Այսինքն չգիտեմ, Գագիկ, դու կոնֆլիկտ տենում ես դրա մեջ, թե չէ։ Երբ որ հայտնվում է BMW-ի վրա, Ջենի Հոլցերի գործը։ Protect me from what I want։ Պաշտպանիր ինձ նրանից, ինչ ես ուզում եմ։ Այսինքն էլի դառնում է ավելի մասսայական։ Մեջ։ Դե հա, այդ իմաստով հա։ Եղել է, այս առաջի երևի ֆոտոն է, որ ես տեսել եմ այս գործի, որը շենքի վրա է ցուցադրվել, բանյերի վրա, ինչպես տեսնում եք, ինքը նույնիսկ այդ հին բաներն են լուսային։ Մենք նայում ենք բնականաբար տենց աստղերին ենք դիտարկում, այսինքն մարդիկ, որոնք ինչ-որ անցել են տենց հոլիվուդյան ֆիլմի նման, տենց որ սկսում են ինչ-որ տեղից, մեկ էլ ասենք, չգիտեմ,
ինչ որ ունենում են մեծ հաջողություն ու մենք ուզում ենք հասկանանք արդյոք դրանից տուժում է հեղափոխական միտքը։ Շատ հետաքրքիր է այդ պահը, էլի։ Ու Շեպարդը, օրինակ, ինքը սկսել է փողոցային արվեստից պանկ խումբ ունեցել, ընկերների համար նկարել է տենց իրանց սկեյթբորդերի վրա, նկարում է ուրեմն ֆրանսիացի հայտնի ծանրամարտիկի, էս է ծանրամարտիկի նկարը, ժիվոյ, խնդրեմ, և այս իրա պորտրետն է ծանրամարտիկի, և ուրեմն աշխատանքը կոչվում է «У гиганта есть отряд», ջոկատ, այսինքն հսկան ունի ջոկատ։ Այդ ամենա իրա առաջի հայտնի աշխատանքն է, երկրորդը Օբամայի պորտրետն է, երբ որ Օբամայի ընտրվելու, ուրեմն այդ ընտրարշավի ժամանակ այս գործը դառնում է շատ, կարելի է ասել այս գործը Օբամային դարձնում է հայտնի։ Նույն բանը արվեստագետի Շեպարդի զակազը Հենեսիի համար։ No, I'm vegetarian։ Խնդրեմ, էլի իր աշխատանքներից մեկը։ Հետաքրքիր է, որ պլակատային արվեստը, ընդհանրապես տեքստը, որը օգտագործվում է street art-ում կամ առանձին պլակատների, թռուցիկների դեպքում, ազդեցիկ է լինում հազվադեպ։ Այսինքն նույն բռնության դեմ արված պոստերները, երբ որ գրված է ոչ բռնությանը, ինքը բացարձակ այլևս ազդեցիկ չի։ Այսինքն այդ ուղղակի կոչերը դադարում են լինել էֆեկտիվ, արդյունավետ, իրենք նույնիսկ առաջացնում են հակառակ ռեակցիա, այսինքն մարդը ուղղակի իգնոր է անում, երբ որ պատերին, փողոցում, ինչ որ տենց թղթերի վրա տեսնում է շատ ուղղակի կոչեր, ինձ թվում է այդ ուղղակի կոչերը ժամանակին ունեցել են իրենց ֆունկցիոնալությունը եւ ազդեցությունը, ու քանի որ ինքը մտել է արդեն մշակույթի մեջ, մեզ համար դառել է սա շատ սովորական բան մեր աչքի համար, այսօր արվեստագետի խնդիրը տեքստը օգտագործել այնպես, որ ինքը չթողի նայողին անտարբեր։ Դուք կարող եք գրեք տեքստ մի հոգու համար, բայց դա լինի հետաքրքիր շատերի։ Բայց երբ որ դուք 3 միլիոն բնակչությանը գրում եք ոչ բռնությանը, դա կարող է ոչ մեկին հետաքրքիր չլինել։ Այսինքն ինքը իր իդեալոգիան կարելի է ասել այսօր բացարձակ չի աշխատում այդ ուղիղ կոչերի, ու այս դեպքում տեքստի հետ աշխատանքը արվեստագետի համար, որտեվ ես կարծում եմ, որ նկարիչը, արվեստագետը տեքստի հետ ավելի շատ լավ աշխատում, քան գրողը։ Համենայն դեպս ես ինչքան տեսել եմ արվեստի գործեր, որտեղ ոնց է օգտագործվում տեքստը, չեմ կարող համեմատել ինչ որ տենց բանաստեղծության հետ, բայց տեքստի նրբությունը կայանում է նրանում, որ ինքը հենց դա պետք է ինչ-որ մտնի երևի ընթերցողի մաշկի տակ, ոչ միայն գիտակցությանը տենց խփի ու հետ գնա, այլ ինքը տենց պետք է կարողանա աշխատի հանդիսատեսի հետ։ Այսօր ես շատ կուզենամ, որ ամեն մեկդ ունենաք պլակատի ձեր սլոգանը, այսինքն մտածեք մի հատ տեքստ, որը Հայաստանում յուրաքանչյուր տեղ պատին կարող ենք մենք դա ընթերցել։ Դա կարա լինի շատ անձնական տեքստ, դա կարա լինի շատ քաղաքական, շատ սոցիալական, կարա ոչ մի բան չնշանակի այդ տեքստը, կարա շատ կարևոր լինի այդ մեսիջը, բայց ես ուզում եմ, որ դուք չկիրառեք այդ տրամաբանությունը, ոչ բռնությանը, ոչ չեմ իմանում ինչին։ Հա, այսինքն
շատ կուզենամ, որ դուք ջարդեք այդ ստերեոտիպը լոզունգների, որոնք օգտագործվել են պլակատների մեջ, եւ որոնք մենք տեսնում ենք փողոց սիրեք իրար, չգիտեմ, արդեն սիրտդ խառնում է, որ տեսնում ես տենց բան։ Հետարքիր է, որ մենք նայում ենք արվեստ, մենք չէ, ես նայում եմ արվեստ, հիմնականում դրսի արվեստը, երբ որ ես նայում եմ, մի տեսակ օտարված է մեր իրականությունից, կարծես, թե մենք դա շատ լավ զգում ենք, հասկանում ենք, բայց այն իրականությունը, որի մեջ մենք ապրում ենք, այդ արվեստը մեր իրականությունից ոնց որ լինի օտարված։ Ես շատ կուզենայի, որ դուք այդ փորձեք տեքստեր գրել, որոնք ինտեգրում եք մեր սոցիումի մեջ, բայց միևնույն ժամանակ չեք այդ տեքստով տապոր չի էլի այդ տեքստը, որով պետքա կիսեք ինչ-որ մեկի գլուխը, բայց միևնույն ժամանակ տեքստը կարա ինքը լրիվ լինի շատ ազդեցիկ իր փխրուն կառուցվածքի մեջ։ Ես խնդրում եմ 15-20 րոպե, 15 րոպեն լրիվ հերիք է ձեզ մտածելու համար մի քանի տեքստեր, հետո ովքեր գիտեն Photoshop, տունը կարող են իրենց պոստերը սարքել, պլակատը, իսկ ովքեր չէ, կարող են վատմանի վրա կամ A4-ի վրա փորձեն ստեղծել իրենց պլակատը։ Լավն են շատ, անպայման կոմից գործերն է կնայում, Արեդես, եթե ֆոտոյի բեխերով տղամարդ նոչ սենց լավ է շատ կարևոր է չէ, բայց իսատ Շկարտացիք Ես մարսացան բայց իսկապես տենց չկարդացիք դու Արա ինչ է կարդացիք Դու ուրիշ բան ես
ով կգրի սենց բան, չէ՞։ Բանվոր չեմ։ Լավ, նկար են լավն է։ Ինչ-որ մեկնեկից ստանում է։ Հետա նարի, չէ՞։ Այս բանկը։ Ծանոթ բան ես նկար։ Ծանոթ բան է։ Այո։